Անցնող հինգշաբթի համբարձումը լալով կպապակիմ եսալ այդ ուղղությամբ խոսիլ եւ երկու դեղերը մի քանի համարներ պիտի գարտամ առաջինը Ղուկասու ավետարանին վերջին գլուխն է 16 պիտի գարտամ 15-ին 20 համարները ուր այսպես կսե եւ սավանոնց կացեք բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներուն Ան որ հավատա ու մգրդվի պիտի փրկվի եւ ան որ չհավատա պիտի դադարդվի եւ անոնք որ գավադան այս նշանները անոնց հետ պիտի երթան իմ անովս թևեր պիտի անեն նոր լեզուներ պիտի խոսին ոչ օդար լեզուներ անհասկանալի խոսքեր հաբա նոր լեզուներ պիտի խոսին ցերկերնին օծեր պիտի բռնեն եւ եթե մահարիտ թեղմը խմեն իրենց պիտի չվնասե, հիվանդներու վրա ցերկ պիտի տնեն ու անոնք պիտի առողջանան։ Արդ դերը անոնց հետ խոսել են ետքը երգինք համբարձավ ու Աստծու աջ կողմը նստավ։ Եվ անոնք ելան ամեն դեղ գքարոզեին եւ դեր անոնց կորձագից էր ու խոսքը գահստադեր այն նշաններով, որոնք անոնց հետ գերտային։ Հաջորդ Հատվածը որ պիտի գարտամ Կորցք Արաքելոց առաջին գլուխն է պիտի գարտամ 10-12 ու քանի որ աչքերին դնգած դեպի երկինք գնային անոր երթալուն վրա ահա երկու մարդ իրենց քով գայնեցան ջերմակ հանդերձներով որոնք նաև ըսին ով Գալիլեացի մարդիկ ինչու գայներ դեպի երկինք գնայիք այս Հիսուսը որ ցեզ մե երկինք համբարձավ այսպես պիտի կա ինչպես տեսակ անոր երկինք երթալը այնադեն Երուսաղեմ դարձան ցիտենյաց ըսվածներն են որ շաբաթ օրվան ջամփու չափ մոդ է Երուսաղեմի թող Աստված օրհնի իր խոսքին ընթերցանությունը գարտացված հատվածներու մեջ Հիսուսի վեր ելնելը նկարագրված է Կորցք Արաքելոց տուղտի մեջ Ղուկաս ավետարանիչ համբարձավ փարը գործած է զոր լսած էր երկու հրեշտակներուն կողմէ Դեր Հիսուս իր առաքելությունը գավարդե ու ետ երկինք գելլե ուրգե իջածեր Մեր դերը զոր գբաշտենք եւ գեդևին գանոր երկինքեն է Երգիրե չէ։ Մեր գրոնք պարը կործած են, որ հասկնանք, մեր գրոնքին հիմնաթիրը երգիրե չէ, ույս գրոնքի հիմնաթիրդերու նման, երգինքեն է։ Ուրեմն, ան ետ երգինք համբարձավ։ Եղիա երգրեր երգինք պարսացավ։ Ուրիշ ով գա, որ երգրեր Դարձյալ երկինք կնած ենովք, անալ երգիրեր և երկինք փոխադրվեցավ, և ասոք կեղեցիկ նմուշներ են մեր երկինք փոխադրվելուն, մենք կհավատանք և այդ հույսով գաբրինք, հիմա որ գաբրինք, այս հույսով գաբրինք, որ երկինք պիտի երթանք, որտև Հիսուսը սավ, Ան երկինքեն իջավ հոս և ետ երկինք համբարձավ և մեզալ իրքով պիտի արդեն։ Մարդիկ կխնդան չեն հավատար իրենց դժվարությունն է։ Հիսուսը չի խոսիլ։ Եվ այս հույսով գաբրինք, այս աշխարհի մեջ չենք ապրիր թիզելու համար, երկրավոր հույսեր ունենալու և մեր սիրտը այդ բաներուն գարչած մնա։ Երբեք։ Ուրեմն այս երկու անձերը որ հիշեցինք Շատ քեղեցիկ որպես խորհրդաբատկերներ նմուշներ մենգալ երկինք պիտի փոխադրվինք Ուրեմն Հիսուս երկինքեն վերեն իջավ ու երկինք համբարձավ եւ իր հորը խոստումը գադարեց Մխիթարիչը Սուրբ Հոգին ղրգեց որում մասին եթե դերը գամի կալ գիրագի պիտի խոսենք որտեւ կալ գիրագի ըստ Եկեղեցական օրայցուցի Պենտեկոստեի դոնն է։ Մխիթարիչը Սուրբ Հոգին Հիսուսի համբարձումը հարության նման իրապես եզակի թեփ մնե
որ գհաստատե անոր աստվածությունը, թե փրկիչը ուրիշ մեկը չէր, եթե ոչ մարմնացյալ Աստված։ Մեծ է աստվածպաշտության խորհուրդը, Հիսուս մարմինով հայտնվեցավ։ Մեր փրկիչը ոչ թե հարություն արավ եւ շուտով անհետացավ, հապա 40 օրեր իր աշակերտներուն հայտնվեցավ։ Անոնց հետ գերավ, խոսեցավ, քալեց։ Անոնք աշակերտները զինքը շոշափեցին, որ մեյետ անոնց աչքերուն առջև համբարձավ։ Համբարձումը քախնի ձածուկ երբով չեղավ, հապա բոլորին առջև։ Աշակերտներեն, դեսնողներեն մեկը հետևյալը գկրե իր նամակի մեջ։ Գսեհոն դեսնողը քրողը Հովանես Արաքյալ իր առաջին նամակի մեջ գսե 1:5 Գենաց բանին վրայով, որը սկիզբեն էր, որու համար լսեցինք, զոր մեր աչքերով տեսանք, որ ունայեցանք ու մեր ցերկերը շոշափեցին, եւ կյանքը հայտնվեցավ ու տեսանք եւ գվգայենք ու ցեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորքով էր ու մեզի հայտնվեցավ։ Հիսուս չսավ, ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ ո Սարաքյալը գսե մեզի հայտնվեցավ։ Զայն որ տեսանք ու լսեցինք, ցեզի կպատմենք, որբեսի թուգալ ցեզի մեզի հետ հաղորդություն ունենաք, եւ մեր հաղորդությունը հորը հետ է ու իր որդին Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այս բաները կգրենք ցեզի, որբեսի ցեր ուրախությունը գադարյալը լա։ Եվ ասիգա է այն պատկամը, որ իր մե լսեցինք ու ցեզի կպատմենք, թե Աստված լույս է ու անոր մեջ բնավ խաբար չկա։ Աշակերտներ իրենց աչքերով տեսան, հարուցյալ փրկիչը տեսան, երկինք գահամբարնար։ Բացարիք փորձառություն մներ։ Երևակայեցեք, աչքովը տեսնես։ Մեգումը հետևեցար, քու փրկիչը դե, անոր հետ ապրեցար, գերար, խաչվեցավ, հարություն արավ եւ հիմա դարձյալ գխոսի հետը դե եւ երկինք կհամբարնա, աչքովդ կտեսնես։ Իրավ բացարիք փորձառություն մներ, որ զիրենք ձեծերու եւ հալածանքներու դոգալու, համբերելու եւ դեսածնին քաչապար վգայելու նպաստեց։ Իրենց ունեցած փորձառության վգաներն էին։ Եվ այս փորձառությունը մեկը չգրդար իրենց մե խլել կամ այնպեսի խոսքեր ասել, որ անոնք սկսին գասկածել։ Ինչպես գասկածի։ Մեր փորձառությունն է։ Գասկած չի գա, թե աշակերտները հարութենեն ետ գնալ դագավին, գագնգալ էին, որ Հիսուս թագավոր էր Երուսաղեմի մեջ։ Հիմա հարություն արավ, այո, մերավ, բայց դարձյալ մեր մեջ է, ետքը անպայման հրաշք մպիտնե եւ պիտի թագավորե։ Իրենց այս մտայնությունը մասամբ փոխվեցավ, երբ Սուրբ Հոգին աշխարհ իջավ։ Պենտեկոստեի օրը։ Մխիթարիչը Հիսուսը փոխարինելու համար աշխարհ եկավ։ Եվ ետքը գամած հասկացան, թե Քրիստոսի թագավորությունը երկրավոր թագավորություն չէր։ Ան եկած էր երկրի վրա, եկած չէր երկրի վրա դեսանելի թագավորությունը հիմնելու, հապա եկած էր զինքը ընդունողներուն սիրտերուն մեջ թագավորելու, անոնց կյանքերը կառավարելու եւ այդ կյանքը սիրտը առաջնորդելու ուրախության եւ խաղաղության մեջ։ Հիսուս իրեն ներունսավ, իմ խաղաղությունս կուտամ ցեզի, ոչ աշխարհի։ Իր հետևորդներունսավ, իմ խաղաղությունս կուտամ։ Դերը իր ծառայությանը ընթացքին այս ճշմարտությունը, որ իր թագավորությունը հոս չէ, շեշտեց, որ հոս թագավորելու համար եկած չէր։ Բայց
Բավական ժամանակ տևեց մինչև որ անոնք հասկանան։ Հիսուսի համբարձման առիթով արդյոք մեր միտքերը ինչ բաներու վրա սպաղելու են։ Ընդհանրապես քրիստոնեական դոներուն մարդոց միտքերը գսպաղին ինչ պիտուդեն, ինչ ջաշ պիտի եփեն, ինչպեսի անուշեղեններ պիտի շինեն, որ ջաշարանը պիտի երթան, որ երկիչին մտիկ պիտենեն, որ ցերնարգին եւ այլն, այս է ուդել եւ խմել։ Բայց գարելի չէ Հիսուսի համբարձումի մասին խոսին առանց հիշելու կամ խոսելու իր դված վերջին պատվերներու մասին, ինչպես որ գարտացինք այս երկու հատվածներու մեջ։ Արդ դերը անոնց խոսել են ետքը երկինք համբարձավ, անոնց պատվերներ տվավ, նաև խոստումներ տվավ, ոչ թե միայն պատվերներ, այլ խոստումներ տվավ։ Ուրեմն այդ ուղղությամբ գուզեմ խոսիլ։ Զիս սխալ մի հասկնակ, անուշեղեններ շինելը սխալ չէ, ջաշարան երթալը սխալ չէ, այդ չէ, բայց եկեք բահմը գետրոնանանք համբարձման դոնին առիթով մեր մտքերը սպաղեցնենք այն ինչ որ Հիսուսը սավ մեզի եւ այն խոստումը զոր մեզի խոստացավ, որ շարունակ հիշելու ենք, այդ խոստումները մեզ գկաչալերեն ուրախացնեն։ Առաջին պատվերը Մարգոս 16:15-ն է, որոս կսե, եւ ասավ անոնց, կացեք բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք, բոլոր ստեղծվածներուն։ Մեկը գրնասել ինչ ես պատվելի եմ, երթամ բոլոր աշխարհը քարոզեմ։ Հոս Հիսուս իր խոսքը պատվելիներուն չսավ, ոչ ալ գրոնականներուն ասավ, հաբա իր հետևորդներուն ասավ, որոնք փորձառությամբ ջանցած էին Քրիստոսը։ Ուրեմն կացեք, ուր կացեք եւ ինչու երթալ։ Նախ հստակ ըլլալու է, որ այս պատվերը անոնց ուղված են, որոնք Աստուծո գողմանցած են, աշխարհը թողած են Հիսուսի գետևին, անոր թագավորությունը ընդունած են իրենց սրտի մեջ, գհրճագեն, որ Հիսուս իրենց փրկիչը, դերը եւ թագավորն է, անոնց համար է։ Կացեք, ուր երթալ բոլոր մարդոց։ Ինչու համար երթալ, ավետարանը քարոզելու։ Անոր համար, այսինքն հատուկ ավետարանչության նույն պետք է պատրաստեմ եւ երթամ խոսիմ, ոչ, ավետարանը բարի լուր է, ուրախ լուր է, Դեր Հիսուս Քրիստոսի գդարած փրկագործությունն է, այս է որ պիտի փոխանցեմ, եթե հասկացած ես գրնաս խոսիլ, սակայն եթե հասկացած չես Քրիստոսի գդարած փրկագործությունը փորձառությամբ ինչ պիտի խոսիս։ Ուրեմն անոնք երթան, որոնք ունին այդ փորձառությունը, բարի լուրը, ավետարանի ուրախ լուրը, բարի լուրը, լսած են, ընդունած են։ Բարեբախտաբար աշակերտները հնազանդեցան դրված պատվերին եւ ավետարանը քարոզեցին եւ ավետարանը այսօր մեզի հասած է։ Կացեք, քրիստոնեությունը մեգուսացիալ կյանք ապրիլ չէ, հաբա մարդոց մեջ եւ մարդոց հետ ապրիլ է։ Բողոս Արաքյալ գսե իր նամակներում մեկու մեջ գսե դեսարան եղանք բոլոր աշխարհին։ Քրիստոնեությունը Քրիստոսը ցոլացնել է, զայն մեր շուրջը գտնվող մարդոց ներկայացնել է, ինչպես անոնց մոդենալով, անոնց հետ ապրելով, անոնց մոդենալ չի նշանակեր, անոնց հավատացածի թունալ հավատաս, անոնց վարմունքը ունենաս, անոնց կյանքը որդեգրես, ոչ, գերտաս, որբեսի Հիսուսը ներկայացնես։
անոնք պետք է մեր վարմունքին, խոսքերուն եւ գործերուն մեջ Հիսուսը տեսնեն։ Սուրբ Գիրքը քրիստոնյաները կնկարագրե որպես Աստուծո տեսպանները, այս աշխարհի մեջ։ Տեսպանին գործին չէ, իր երկիրը կներկայացնե, իր երկիրի մշակույթը անի կներկայացնե։ Տեր Հիսուս իր հետևորդները գոչեց աշխարհի լույսը եւ աղը։ Ինչ գեղեցիկ հատկություններ ունին Հիսուսի հետևողները, ինչ մեծ առաքելություն ունին։ Լույս, աշխարհի լույս, ինչու լույսին գործը ինչ է։ Որբեսի մարդոց Քրիստոսի առաջնորդեն եւ անոնց սիրտերը ու միտքերը լուսավորվելով ճշմարտությունը ճանչնան։ Իսկ աղը ինչ կնե, աղին գործը, աղը որբեսի իրենց քաղցր անուշ կյանքով լեղի կյանքերը քաղցրացնեն, անուշցնեն։ Հետևաբար անոնք որոնք կսեն, նայր, իմ հավատքը սրտիս մեջ բահեր եմ, պայման է, հայտնեմ բոլորին, այո, պայման է։ Ասոնք հավատքին իմաստը հասկացած չեն, անոնք որոնք կսեն, իմ հավատքը սրտիս մեջ բահած եմ։ Ասոնք ունեցած բոլոր ըմբռնում հավատքի մասին, թե անե որ կհավատան Աստուծո գոյության, ուրեմն հավատացյալ են, եկեղեցիալ գերտան։ Բոլոր անոնք, որոնք եկեղեցի կհաջախեն հավատացյալ են, ըստ իրենց անշուշտ։ Բոլոր անոնք, որոնք Աստուծո գոյության կհավատան հավատացյալ են, ըստ իրենց այո։ Ուրեմն այս ըմբռնումով Սատանան ալ հավատացյալ է, որտեղ Սատանան ալ Աստծո գոյության կհավատա։ Միայն մեկ բան կա, որ վստահելի եւ ապահով ապացույց է ճշմարիտ հավատքի, այն ալ խոսքին հնազանդիլ։ Կացեք, հնազանդիլն է խոսքին։ Թուն եթե երրորդության կհավատաս, լավ պետք է գիտնաս, որ Սատանան ալ կհավատա։ Եթե թուն կհավատաս, որ Սուրբ Գիրքը աստվածաշունչ է, Սատանան ալ կհավատա։ Եթե կհավատաս, որ երգիկ կա, Սատանան քեզմե ավելի կհավատա, որտեղ անհոն էր, վարձակվեցավ։ Շատ լավ կհավատա Սատանան երգինքի։ Այնպես որ, եթե թուն կհավատաս, որ Հիսուսը հրաշքներ կկատարե, Սատանան ալ կհավատա։ Երկար ցանկ մգրնաշ չինել։ Միայն մեկ բան ինչպես որսի հարազատ ապացույցն է, վստահելի ապացույցը, հավատքին ճշմարիտ ըլլալը, այդալ հնազանդություն։ Աստծո խոսքին գնազանդիս, ճշմարիտ հավատք ունիս։ Աստծո գոյության կհավատաս, Հիսուս հրաշքներ կկատարե կհավատաս երկինք կա, ասոնք բոլորը ապացույցեր չեն։ Հնազանդիր։ Սատանան չի հնազանդիր, հագարագորդ է, ճիշտ անունին իմաստը այս է, Սատանա հագարագորդ կնշանակե, բայց կհավատա, անոր կհավատա Աստուծո, այո, բայց չի հնազանդիր։ Ուրեմն, միսեր ես աբաշխարած եմ, հավատքը սրտիս մեջն է, գամալ աբաշխարած չեմ, բայց աբաշխարածներեն ավելի լավ հատկություններ ունիմ, այնպես որ սրտիս մեջ կվայեմ, թուն քեզ կխապես, ասոնք սուտ մխիթարություններ են, պետք է մեկոն տնես և պավ սեբես շուրջիներըտ և քեզ խապել, ճշմարիտ հավատքը գխոսի, գհնազանդի, ուրեմն մենք ալ, եթե թունալ ունիս այս հավատքը, փորձառությամբ գխոսիս, աշակերտները հնազանդեցան, կացեք և անոն կացին։ Երկրորդ բադվերը Հիսուսի համբարձման արդիվ մեր առաքելությունը գհիշեցնե Հիսուսի համբարձումը, զոր հավադարմությամբ կատարելու եք, մեծ առաքելություն է, իրապես մեծ բադիվ է, թունով ես որ Հիսուսի մասին բիտ խոսիս, ասի քեզի համար բադիվ է, քիչ բան չէ,
Փարավոր արդյունքալ գբերը։ Այս առաքելության քիդագից հավատացյալներ դարերու ընթացքին օրտնվեցան եւ օրտնության միջոց դարձան։ Այսօր ավետարանը բոլոր լեզուներու թարգմանված է։ Այո, կացեք, բոլոր աշխարհ ու ավետարանը կարոզեցեք բոլոր ստեղծվածներուն։ Բարի լուրը դարածել։ Ավետարանին բարունակությունը Աստուծո գադարած փրկագործությունն է մեղավորին համար։ Աստուծո փրկության ծրագրին հայտնությունն է։ Հիսուսի զոհաբերության եւ սիրուն հայտնությունն է։ Եթե դու փորձառությամբ ճաշակած ես, ինչպես կսե խոսքը, ճաշակեցեք եւ դեսեք։ Զիքաղցրե դեր գրնաս խոսիլ։ Հետևաբար Աստուծո շնորհքին հանդիպած եւ Քրիստոսի գադարած փրկագործություն հասկացող մեկը գրնա եւ պետք է այս բարի լուրը ավետարանը քարոզե հրճագե։ Այնինչ որ փորձառությամբ ճաշակած է ուրիշներունալ խոսի այդ մասին։ Դերը կպատվիրե բոլոր ստեղծվածներուն։ Ոչ թե որոշ մարդոց բոլոր ստեղծվածներու գետատրե ով որ գտեսնե շուրջդ անոնց բոլոր մարդոց որտե բոլոր մարդիկ մեղավոր են եւ աշխարհ գուքան մեղավոր գծնին եւ բարի լուրը լսելու գարիք ունին ուրեմն բարի լուրը պետք է լսե եւ անգետ կինք գնդրե գնդունի կամ ոչ ավետարանի մեջ նաեւ բարի լուր, ուրախ լուր, բայց նաև զորություն կա։ Ավետարանի մեջ զորություն կա, Պողոս առաքյալ գսե։ Զորություն կա բոլոր հավատացողներուն համար։ Այսինքն երբ մեկը ավետարանը գլսե եւ հավատ գնձայե, այդ լսած ավետարանի մեջ զորություն կա իրեն կյանքը սիրտը փոխելու հեղաշրջելու։ Ինչ որ ոչ մեկ գրոնք, ոչ մեկ ուրիշ խոսքեր գրնան մարդու սիրտը փոխել։ Փառք ուտանք Աստծո համար։ Այսօր շատ մը եկեղեցու փեմերեն առաջնորդներ ավետարանը քարոզելու փոխարեն փարոյակիդություն կքարոզեն։ Քաղաքականություն կքարոզեն եւ մարդիկ գզրգվին ավետարանը լսել են եւ անոր զորութենեն գզրգվին։ Հոգևոր դքիդության մեջ կմեռնին եւ հավիտենականության գացնին։ Ինչ մեծ ողբերգություն այս, ինչ մեծ։ Դարձյալ ուրիշ պատվերմը Մատթեոս ավետարանի մեջ կգարտանք 28-րդ գլուխ Մատթեոս 28-ը 19-20 հոսալ գսե ուրեմն կացեք բոլոր ազգերը աշակերտեցեք մգրդեցեք Զանոնք անուն հոր եւ որդվո եւ հոգու սրբո Սորվեցուցեք անոնց որ այն ամեն բաները բահեն ինչ որ ես ցեզի պատվիրեցի եւ ահա ամեն օր ես ցեզի հետ եմ մինչեւ աշխարհիս վերջը Աշակերտել մգրդել Սորվեցնել այսինքն աշակերտել Ինչ որ Հիսուս սորվեցուց Եվ ոչ թե ուրիշ բաներ Եվ սորվածնին բահել, այսինքն ապրիլ Հիշեցնել Հիսուսի բոլոր խոսքերը, որպեսզի այդ խոսքերը հարգեն իրենց մեջ ամուր բռնեն, ապրին Մարդիկ այսօր այնքան ուրիշ բաներ գլսեն Եվ իրենց սիրտը անոնց գարչած է ավետարանը զատ ավետարանը չեն լսեր ավետարանը մորցված է Պողոս առաքյալ Տիմոթեոսին գսե առասպելներեն փուչ փիլիսոփայություններեն անգարևոր նյութերու վրայով մի վիճիր հաբա ամուր բռնե ողջամիտ վարդապետությունը ամուր բռնե Հիսուսի այս պատվերը աշակերտել, սորվեցնել և մգրդել։ Մեկը գրնա խորհիլ,
Ասել ասիգա աստուծո ծարաներուն համար է գրոնական գղերականներուն համար եկեղեցվո փեմերը փեմի վրա գեցող մարդոց համար է աս խոսքը եթե համացանինք այդպես է ընդունիք որ այդպես է ուրեմն դերը գագնգալ է որ անոնք քաչությամբ եւ համարցակությամբ իրեն ժողովրդին սորվեցնեն հիշեցնեն ինչ որ Հիսուս բադվիրեց եւ ոչ թե ուրիշ բաներ ոչ փոս ավետարանը կարոզեցեք մգրդեցեք սորվեցուցեք աշակերտեցեք քաղաքականությունը պետք է մարդիկ մեկ կողմ տնեն այնպեսի վիճակի մեջ գաբրինք այս ներկա վիճակը միշտ գիշեցնե զիս Հիսուսին խոսքը որ լավոտիգե եկեղեցին ասավ քեզ փերնես դուրս փսխելու վրայը այնքան որ ոչ պաղես ոչ տակես մարդիկ այնպեսի վիճակներ եկեղեցական վիճակը դխուր վիճակ է քաղաքականության ինչ գործ ունի Հիսուս խոսքսե աշակերտեցեք ավետարանը կարոզեցեք մգրդեցեք սորվեցուցեք ինչ որ ես ցեզիսի ոչ թե ուրիշ բաներ քաղաքականություն մեգուզե օքեյ թողերթակ ուսակցությանը թող միանա լեցուն մարդիկ ուսակցական ներկան թող միանան հոն վասն հայրենյաց թողնե հարկելի երբեք սելիք չի գա հոս Հիսուսի բադվերը հստակ է աշակերտեցեք ավետարանը կարոզեցեք եւ հիշեցուցեք ինչ որ ես ցեզի ասի այդպես չէ բադվերը հստակ է ուրեմն համբարձումը մեզի գիշեցնե մեր առաքելությունը Դարձյալ խոստումը գիշենք անգարաջ առաջին խոստումը որ հոս գգարտանք ահա ամեն օր ես ցեզի հետ եմ ամեն օր օրը 24 ժամ Հիսուս մեզի հետ է Սուրբ Հոգիով մեզի հետ է այս խոստումը մեկ չէ ուրախացնե քեզի ուր գփնդրես քո ուրախությունդ Հիսուս հետ է հարցը տուն անոր հետ ես թե ոչ մեկ կողմ դրած ես մորցած ես ինչ քեղեցիկ խոստումն է ողջ մեկը գրնա այսպեսի խոստում մտալ երկրորդ սպասել Սուրբ Հոգին հորը խոստումին այդպես կացեք սպասեցեք ոչ թե խնդրել հաբա սպասեցեք եւ այդպեսալ ըրին կացին հորը խոստումին սպասեցին ոմանք ինչպես հանդգնություն ունենան Աստծո խոսքը ձրելու եւ այնպես մգփածադրեն գարցեք սուրճի քավաթի նայելու պես արաքյալները քացինոն բորացին գանչեցին ով Սուրբ Հոգի ասված վրանի սիչիր եւ այլն բադվերը սպասեցեք է եւ ոչ թե խնդրեցեք երբ մեկը խոստում մգուտա քեզի եթե գսե քեզի օրինակի համար $1000 պիտի դամ դու գսպասես Մարդը խոստացավ, չես սեր ուր է, չես գսպասես, այս բարակային խոստացողը ասված է, սուտ չի խոսիր, Հիսուս ինք խոստացավ, փառք Տերոջ Սուրբ Հոգին իջավ, որ մասին պիտի խոսին կալգիրագի, իսկ երրորդ խոստումը երկինք համբարնալ է առաջ, գգարտան կորցք առաքելոց, որ գարտացինք առաջին գլուխ 10-11 ու քանի որ աչքերնին դգած թեպի երկինք գնային անոր երթալուն վրա երկու մարդ իրենց կով գայնեցան ջերմակ հանդերձներով որոնք նաև ասին ով Գալիլեացի մարդիկ ինչու գայներ թեպի երկինք գնայիք այս Հիսուսը որ ցեզ մեր երկինք համբարձավ այսպես բիդիկա ինչպես տեսանք անոր երկինք երթալը այո Հիսուս նորեն բիդիկա գահավադաս Եթե գավադաս գսպասես կամ ուրիշ հարցում մնալ գծակի գուզես որ շուտը լա իր կալուստը առաջին անգամ եթե այս հարցումը լսես ինչ է քո զգացումները չէ հիմա սպասի անելի կորձեր կան դագավին հարց կա բեբի պիտի կա նոր խանութ բացի թորնիկս պիտի ամուսնացնեմ ձորս պիտի տեսնեմ այնպես որ չէ հիմա թող չի կա առաքյալը
այդ նուտյանքի մեջ գսե ով որ գգարտա այս խոսքերը ինչ ըսե ամեն Եգուր Տեր Հիսուս Եգուր այո գսպասենք ես երեկ սպասեցի սակայն չեկավ այսօր ալ գսպասեմ Բիդը սպասենք ուղիղ սիրտով մաքուր սիրտով եւ միշտ հիշելով մեր առաքելությունը Հիսուս նորը պիտի կա եւ գերնակալ որովհետեւ հարություն արած է Երանի թե մեր սիրտերը միշտ դեպի վեր բարձրանան Հիսուս երկինք համբարնալով ջամփան բացավ մեզի որ մենք ալ անորքով երթանք գարտացեք Հովաննու 17-րդ գլուխը Փառք ուտանք այս հիանալի դոնին համար բայց ոչ թե դարին անգամ գիշենք հաբա հաջող պետք է հիշենք թող Տերը ցեզի օրհնե իր շնորհքի մեջ բահե եւ ըլլա որ մենք ալ այս ճշմարտությունները լավ հասկանալով հիշենք թե մեր թիրքը թե մեր առաքելությունը եւ նաեւ անոր խոստումները իբարս երրորդության ամեն Շնորհակալ ենք այն վստահության համար, որ Տերը անգամ ևս մեզի հիշեցուց, թե անյետ պիտի վերադառնա։ Եվ Տերը շնորհե, որ մարդիկ երբ մեզ տեսնան Քրիստոսի տեսփանը, անուշփույրը, նամանավանդ իր խոստումները հարկող եւ գադարող անցիկ։ Պիտի վերջացնենք երկելով 254-րդ երգը, որուն վերջին դունը ոտքի եւ հովիվին աուտկով պիտի փակենք։ Թե հաջող ամայի ըլլա մեր ուղին, պիտի տեսնենք արքան օրմը։
այդպես թողլա։ Դեր Հիսուս, շնորհակալ ենք ներկայության համար, խոսքիդ համար, այո դեր անգամ եւս մեր մտքերում մեջ թարմացավ այն ճշմարտությունները, որ հայտնած ես խոսքիդ մեջ։ Շնորհակալ ենք, որ դու խոստացար մեզի հետ լալ եւ մեզի հետ ես։ Ներկայության համար փառք կտանք, օգնե որ մեր սիրտերն ալ քեզի հետ լան։ Խոստումներուդ համար փառք կտանք, այո դեր մեզի հետ ես մինչև աշխարհիս վերջը։ Կամ մինչև մեզ քուքովդ կանչել։ Փառք կտանք դեր այս հույսին համար։ Գնքես խոսքդ մեր սրտերու մեջ եւ լա որ այս ճշմարտությունները շարունակ հիշենք եւ այսպես մեր առաքելության քիդագից քեզի համար քաչ վգաները լանք։ Ամեն։ Փառքիդ համար կխնդրենք։ Ամեն։